Հայաստանի ամենամեծ սեփական ֆերմայի կաթից ստացվող Երեմյան կաթնամթերքը նշում է իր 6-ամյակը։ Պատմությունը, որը ձգվում է սերմից սեղան և ապացուցում՝ Հայաստանում հնարավոր է արտադրել բարձրակարգ և միջազգային ստանդարտացմամբ կաթնամթերք։ Երեմյան ընկերությունների խումբը գյուղատնտեսության ոլորտում իր գործունեությունը մեկնարկել է 2019 թվականին, նպատակ ունենալով բացառապես որակյալ կաթնամթերքով ապահովել ընկերության խմբի պատկանող ռեստորանները։ Այդ նպատակով Վայոց ձորի Ջերմուկ համայնքում հիմնվեց ընկերության առաջին խելացի ժամանակակից ֆերման, սակայն 2020 թվականին աշխարհում բռնկվեց Կովիդի համավարակը։ Հանրային կյանքը և ռեստորանների գործունեությունը կանգ առան։ Ընկերությունը ընդամենը 15 օրում բրենդավորեց, շշալցրեց իր արտադրած կաթնամթերքն ու դուրս բերեց շուկա։ Ուրախալիորեն, այն մեծ սպառում և պահանջարկ ունեցավ։ Կովիդն ավարտվեց։ Սակայն Երեմյան կաթնամթերքի ճանապարհը հանրային սպառման ոլորտում շարունակվեց նոր տեմպով։ 2023 թվականի հոկտեմբերին Լոռու մարզի Տաշիր համայնքում ընկերությունը հիմնեց Հայաստանի ամենամեծ խելացի ժամանակակից և տոհմային անասնաֆերման։ Թվերի լեզվով ասած, մինչ օրս ընկերությունը արտադրել է 28 միլիոն լիտր կաթ, մշակել տարեկան 1200 հեկտար հող, ստացել 50 հազար տոննա կեր, հիմնել 86 հազար քառակուսի մետր գյուղատնտեսական շինություն։ Եվ իհարկե, այս ամենն իրականացվում է սերմից սեղան հայեցակարգով, որը Երեմյան կաթնամթերքը որդեգրել է դեռևս 2019 թվականից։ Այսինքն, գյուղատնտեսության ոլորտ մուտք է գործել առաջին անգամ Հայաստանում ներդնելով այս մոտեցումը։ Սա նշանակում է, որ սերմը սեփական դաշտերում ցանելուց, բարձր սննդային արժեքով կերը ստանալուց մինչև ժամանակակից խելացի ֆերմայում կենդանիների խնամք, կերակրում, փակ շղթայով կիթի իրականացում, փոխադրում այն գործարան, շշալցում և առաքում վաճառակետեր, այս ամբողջ շղթան իրականացվում և վերահսկվում է մեր կողմից։ Երեմյան կաթնամթերքի գործարանը գտնվում է Երևանում։ Այս գործարանում են արտադրվում Երեմյան կաթնամթերքի 60-ից ավելի ապրանքատեսակները, 2 հեկտար արտադրական տարածք, 2500 քառակուսի մետր պահեստային հատված, 1000 քառակուսի մետր սառնարանային տնտեսություն, 6000 քառակուսի մետր կաթի արտադրության գործարան, լաբորատորիաներ և R&D կենտրոն, օրական 150 հազար լիտր կաթի մշակման ներուժ։ Գործարանը գործում է FSSC 22000 սննդի անվտանգության միջազգային սերտիֆիկացմամբ, որը եզակի է Հայաստանում։ Նշենք նաև, որ ընկերությունը 2024 թվականին սահմանել է Գինեսի ռեկորդ, ստացել Հայաստանում եզակի A կարգի և մանկական կաթի վկայագրեր, հեղինակել գյուտեր՝ ուտելի և ըմպելի չիչխանի յոգուրտները։ Կաթը սեր է, և Երեմյան կաթնամթերքն ուրախ է այն կիսել ձեզ հետ ամեն օր։